դուր չենք փակելու, որովհետև չգիտենք անգամ ում վրա փակենք։ Եթե չկան աշխատակիցներ, եթե չկան համապատասխան մարդիկ, որոնք պետք է համապատասխան հանձնարարականներ տային, որոնք պետք է համապատասխան հանձնարարություններ անեին, այդ մարդիկ փաստորեն բացակայում են, գոյություն չունեն, չկան եւ անիմաստ է դուր փակելը, որովհետեւ չգիտենք ում վրա դուր փակենք։ Սա մեկ, բայց այսօր հավաքվել ենք այստեղ ասելու այն մասին, որ այս կառույցի նախագահը օրեր առաջ հայտարարություններ արել, ինչը չի համապատասխանում իրականությանը։ Ուրեմն Մարտին Գալստյանը վերջերս ունեցած ասուլիսին լրագրողների կողմից ստացավ հարցեր այս թեմայի վերաբերյալ, հարցերին պատասխանեցին հետևյալ կերպ, որ զեղծարարությունների հետևանքով առաջացած խնդիրների վերաբերյալ, ուրեմն քաղաքացիների նկատմամբ կասեցվել են իբրև թե վարկային, ապօրինի վարկային պահանջները, բայց դա ցավոք սրտի չի համապատասխանում իրականությանը, այստեղ հավաքված քաղաքացիները կվկայեն այդ մասին, որ մինչ այսօր առկա է վարկային ապօրինի պահանջներ քաղաքացիների նկատմամբ, այս հարցով մենք մտահոգված ենք, որովհետև կարծում ենք, որ եւ հնարավոր է, որ եւ չի բացառվում, որ այս կառույցի նախագահը հենց միտումնավոր փորձում է ապակողմնորոշել հասարակությանը, այս ու նմանատիպ կասկածներով հանդերձ մեր այստեղ կայանալիք ակցիայից անմիջապես հետո գնալու ենք հակակոռուպցիոն կոմիտե, մեր կասկածներն այնտեղ բարձրաձայնելու, մեր կասկածները այնտեղ նաև քննարկելու նպատակով։ Այ եթե հիմա հարցեր ունեք, խնդրեմ։ Որևէ քաղաքացու կներես Անիջան, որևէ քաղաքացու վարկային գիծ, ինչպես եւ Գալստյանը հայտարարել էր, կասեցված չէ։ Որևէ քաղաքացու վարկային գիծը, ինչպես եւ հայտարարվել էր, կասեցված չէ։ Ասեմ ավելին, պահանջները գնալով սրվում են, ասեմ ավելին, որ դիմում են բանկերը նենք ու խորամանկ քայլերի, նոտարական հրամաններ են արձակում քաղաքացիների նկատմամբ, այսինքն սուր դրված է այդ ապօրինի պահանջը, ինչ իմաստ ուներ հասարակությանը ապակողմնորոշել եւ նման հայտարարություններ անել, հա, եւ հետո ուզում եմ խոսել այն մասին, որ տվյալ պաշտոնյան ասում էր իբրև յուրաքանչյուր кейս առանձին պետք է ուսումնասիրվի, ասեմ, որ դա անհնարին է, նման բան չի կարող լինել, որովհետև զեղծարարության զոհ դարձած քաղաքացիների իրական քանակը 10,000-ից ավելի է։ Ուրեմն այս կառույցում եւ համապատասխան բաժնում աշխատակիցների թիվը չի հասնում 30-ի։ 30 հոգով 10,000 հոգու գործ, ոնց են անհատապես խորը քննելու, սա էլ է անհնարին։ Ես չեմ հասկանում, մեր կապարանոց դատարկ անիմաստ հասարակության, սա ես կարծում եմ, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, գուցե եւ օբյեկտիվ կարծիքն է, որ սա հասարակությանը ապակողմնորոշելու միտում ունի։ Եվ այս տրամաբանությամբ, եւ սա արդեն հովանավորչություն է բանկերի նկատմամբ։ Նրանց պարտականությունն է պաշտպանել քաղաքացիներին, ոչ թե բանկերի շահերը սպասարկել, հա։ Սա ինչ մոտեցում է, սա անհանդուրժելի է եւ սա պիտի գրավի հակակոռուպցիոն կոմիտեի ուշադրությունը։ Նախորդ անգամ գնացել էիք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, ինչ պատասխան ստացաք իրենցից։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի կողմից դեռևս մինչ այս պահը չենք ունեցել արձագանք, այսինքն մենք լսել ենք այնտեղ խոստումներ, որ իրենք կուսումնասիրեն գործերը, կանեն հայտարարություններ, կքննարկեն մեր հետ նորից հարցերը, չեմ կարա քննադատորեն մոտենալ, որովհետև մարդիկ ընդունեցին, լսեցին գանգատները, համաձայնեցին, որ առկա է մարդու իրավունքների խախտում, բայց դեռևս մարդու իրավունքների պաշտպանը պաշտոնապես նման հայտարարություն չի արել, ինչին մենք անհամբեր սպասում ենք։
Ներողություն, Կենտրոնական բանկի ղեկավարից այսօր հիմա այստեղ չկա որևէ պահանջ կամ հանդիպելու հասկանալու համար, թե ինչի արվել այդ հայտարարությունները, որոնք չեն համապատասխանում իրականությանը։ Մենք մամուլի հաղորդագրություն ենք տարածել այդ մասով, մենք հայտարարություն ենք առանձին տարածել նաև այդ մասով, մենք բազմիցս պահանջել ենք հանդիպումներ, մենք բազմիցս պահանջել ենք թափանցիկություն, բազմիցս պահանջել ենք հաշվետվողականություն, մարդիկ լուր են եւ անտարբեր։ Իդեպ, այստեղ մի աշխատակից կա, շատ հրաշալի աշխատակից, ում մենք վստահում էինք, Պաշտոնյայի ազգանունը չեմ հիշում, որի համար ներողություն եմ խնդրում, Մարիամ էր Պաշտոնյայի անունը, Մարիամի հետ կարծես թե adekvat եւ կառուցողական շփումներ կային, փոխըմբռնում կար Մարիամի հետ եւ Մարիամին գործուղեցին, չգիտես ինչի։ Ես կարծում եմ, որ ունեմ կասկածներ, որ դա էլ միտում ուներ Մարիամին չեզոքացնելու, հա։ Մարիամը ինչ գործունեություններ ծավալում, ինչ ով ինձ կհիշեցնի Մարիամի ազգանունը, ով ում հետ սերտորեն մենք համագործակցում էինք Թովմասյան Մարիամի հետ, մենք սերտորեն համագործակցել ենք, կառուցողական համագործակցություն ա եղել, հույս կար, որ մենք հասնելու ենք արդյունքների, Մարիամին գործուղեցին, Թովմասյան Մարիամը այլևս փաստորեն process-ում չկա, մնացած աշխատակիցների վարքագիծ մոտեցումը եղել է անընդունելի եւ ոչ իրավաչափ, ոչ օրինաչափ, մենք մանրամասնել ենք մեր ասուլիսներում այդ մասին, Կենտրոնական բանկի նախագահի արդեն հայտարարությունները սա արդեն որևէ շրջանակներում եւ որևէ տրամաբանության մեջ չի տեղավորվում, անընդունելի է, դա հովանավորչություն է բանկերի ոչ օրինաչափ գործողությունների նկատմամբ ու այս մտահոգությունները մի քանի օր առաջ ասում էր, որ այդ վարկերը սառեցված են եւ տարբեր բանկեր տարբեր ժամկետներով են սառեցվել, դուք ասում էիք, որ կեղծ է այդ հայտարարությունը, խնդրում եմ հիմնավորեք, հա, ձեր կողմից այդ։ Այո, հիմնավորումը այս քաղաքացիների ներկայացվածությունն է այստեղ, եթե անհրաժեշտությունը լինի անպայման, բայց քաղաքացիների նկատմամբ մինչ այս պահը արկա են պահանջներ։ Չի համապատասխանում իրականությանը այդ հայտարարությունները որևէ կերպ։ Ասեմ ավելին, գործեր կան, որ դատարաններում քննվում են եւ դատարանում գործը կասեցվել է այն հիմքով, որ արկա է քրեական գործ, այդ հիմքով կասեցվել է գործը, բայց միևնույնն է դեռևս շարունակական պահանջներ կա, նամակներ կան, SMS-ներ կան, հաղորդագրություններ եւ ամեն ինչը կա, սուր դրված է բանկերի կողմից պահանջը։ Այսինքն ոնց է կասեցվել։ Սա բացարձակապես չի համապատասխանում իրականությանը եւ ամոթ ապատեղեկատվություն տարածելու համար։ Պարոն Ղարագյոզյան, այստեղ մարդիկ կան, որոնց այդ վարկերը իսկապես չեն սառեցվել։ Այստեղ որևէ մեկի վարկը չի սառեցվել։ Մոտեցեք քաղաքացիներին, այսքան մարդիկ են եկել, բոլորի նկատմամբ արկա պահանջներ։ Ապօրինի վարկային պահանջները արկա են բոլորի նկատմամբ։ Ոնց է սառեցվել, ում վարկերն են սառեցվել, ժողովուրդ խնդրում եմ, որևէ մեկը ձեռք բարձրացրեք, ասեք ում վարկերն է սառեցվել, եւ հետո ինչ է նշանակում սառեցվել։ Գուցե եթե մենք ուզում ենք ինչ-որ բան սառեցնել, դնում ենք սառնարանի սառնախցիկում։ Մենք ինչ է նշանակում սառեցնել։ Գուցե հետաձգել էի նկատի ուներ, գուցե ես չգիտեմ ինչի նկատի ուներ, բայց հայերենում նման չգիտեմ, սառեցնել սա կեղծ է, սուտ է։ Ներողություն, դատախազություն ձեր ուղարկված դիմումների ճակատագիրը ինչ եղավ։ Դատախազություն բազմիցս ենք դիմել, 2 անգամ անձամբ մեր հասարակական կազմակերպությունից եւ իմ անունից է դիմում գնացել, առաջի անգամ հանդիպում եւ քննարկում ենք ունեցել, որը եղել է կառուցողական պատկան մարմինները նշում էին, որ բոլոր գործերը պետք է քննվի գրված օրենքների շրջանակում, ինչի հետ մենք
Երկու ձեռքով համաձայն ենք, երկրորդ անգամվա մուտք արած դիմումից հետո դեռևս արձագանք չենք ստացել, որովհետև քիչ օրեր են անցել, քիչ աշխատանքային օրեր են եղել, դրան հաջորդել է մայիսի 9, հետո շաբաթ, հետո կիրակի, մեկ աշխատանքային օր եղել է երկուշաբթին եւ ահա երեքշաբթին մենք էլի ստեղ ենք, բայց խոսելու այն մասին, որ Մարտին Գալստյանը արել է հայտարարություններ, որոնք չեն համապատասխանում իրականությանը եւ սա մենք գնահատում ենք հովանավորչություն բանկերի ոչ օրինաչափ գործողությունների նկատմամբ, չեն տրվել որևէ հանձնարարականներ, եթե հանձնարարականներ տված լինեին, ապա թափանցիկություն ապահովելու համար իրենց կայքերում պետք է դա հրապարակած լինեին, չեն արել, չեն անում, չեն ուզում անեն, քաղաքացիները անհամաչափ թալանի են ենթարկվում եւ սա կողոպուտ է, սա հոգեբանական բռնություն է։ Ինչ ակնկալիք ունեք։ Հակակոռուպցիոն կոմիտեից ակնկալում ենք, որ այն կասկածները, որ ես բարձրաձայնեցի, դա ուսումնասիրության ենթակա է հակակոռուպցիոն կոմիտեի կողմից, նաև ելի մենք ունենք կասկածներ, որ պետքա ներկայացնենք արդեն հակակոռուպցիոն կոմիտեյում։ Կներեք, այդ գործերը քրեական վարույթ նախաձեռնվել են քննչական կոմիտեի տիրույթում։ Հիմա դուք գնում եք հակակոռուպցիոն կոմիտե, որ ինչ պահանջներ ներկայացնեք այդ մարմնից, եթե քրեական վարույթը քննչական կոմիտեում է ներկայացված։ Քրեական վարույթը ներկայացված է քննչական կոմիտեում այն հիմքով, որ գոյություն ունի ոչ օրինաչափ եւ ապօրինի վարկային պայմանագիր, որը կարվել է, այսպես ասած, անմեղ քաղաքացու գլխին, հա, այս հիմքով է քրեական վարույթը նախաձեռնվել եւ քրեական վարույթի շրջանակներում փնտրվում է զեղծարարը, որպեսզի կանգնի դատարանի առաջ եւ դրանով իսկ պայմանավորված բանկը պետք է այդ պահանջները ներկայացնի այն քաղաքացուն, ումը ինքը փաստացի վարկա տրամադրել։ Այս տրամաբանության շրջանակներում քննչական կոմիտեն աշխատելու եւ մենք դրանից ավելին ուղղակի նրանցից պահանջել չենք կարող, իրենց լիազորությունները նրանք չեն կարող գերազանցել։ Հակակոռուպցիոն կոմիտեից պահանջելու ենք ուսումնասիրել Մարտին Գալստյանի արած հայտարարությունները, արդյոք մարդը շահագրգռվածություն չի ունեցել, արդյոք մարդը բանկերի կողմից այլ կերպ ասած կաշկանդվածություն չի ունեցել, այս ու նմանատիպ մենք կասկածներ ունենք, մենք հարցեր ունենք, որ պետք է գնանք սրանով, սա հակակոռուպցիոն կոմիտեի պարտավորությունների տիրույթում է։ Դուք ո՞նց եք գնահատում կոնկրետ քննչական կոմիտեի գործունեությունը այս նախաձեռնված քրեական վարույթների շրջանակում։ Դանդաղ են աշխատում, լավ են աշխատում, ինչ խնդիրներ կան։ Քաղաքացիները բնականաբար անհամբեր են, որովհետև քաղաքացիների նկատմամբ կան պահանջներ, քաղաքացիների նկատմամբ կան ճնշումներ, հոգեբանական բռնություն նաև կա քաղաքացիների նկատմամբ, դրա ոչ բանկերի կողմից իհարկե, դրա հետևանքով քաղաքացիները ակնկալում են շուտափույթ քրեական գործի լուծում, ինչը բոլորիս ցանկությունն է եւ ես կարծում եմ նաև քննչական կոմիտեի ցանկությունն է, բայց քանի որ այստեղ մենք գործ ունենք բարդ, հա, կիբեր հանցագործությունների հետ մենք գործ ունենք, ես չեմ կարծում, որ այդ քրեական գործերը շուտ լուծում կստանան, ուղղակի քաղաքացիների ակնկալիքները ավելին է, քան իրականության մեջ կարող է տեղավորվել։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ, որ խոսեք այն մասով, որ հայտարարվել է, որ ձեր նկատմամբ պահանջները կասեցվել են, հա, կամ կասեցվել չէ, սառեցվել են, հիմա ում նկատմամբ ինչն է սառեցվել, ով կմոտենա ասի, սառեցվել են արդյոք ինչ-որ պահանջներ ձեր նկատմամբ չեն սառեցվել եւ անձամբ ակնկալիք ունեմ, որ անձամբ դուք կխոսեք ձեր տպավորությունների մասին, ինչի համար ենք եկել ստեղ, այդ հայտարարությունների հետ հաշտ ենք արդյոք, անհաշտ ենք, սպասումներ ունենք, թե բողոքով ենք եկել այստեղ, ով կմոտենա որ խոսի, մոտեցեք։